տիպի պայմաններ իմացանք անցած ժամին։ Իմացանք խաղադրյալ եւ պարզ պայմանների մասին։ Շատ բարի։ Ոչ պայմաններ համարվում պարզ։ Որտեղ քանի գործողություն կար։ Մեկ։ Շատ ապրեք։ Իսկ բաղադրյալ պայմանի դեպքում Մեկից ավելի։ Մեկից ավելի գործողություն։ ինչ արժեք կարող էր ընդունել տրամաբանական արտահայտությունը։ Կամ ճիշտ, կամ սխալ, կամ true, կամ false։ Շատ ապրեք։ Սարաջան իջի մի քիչ։ Ինչ բան է ալգորիթմը, մինչև իջնի հարցամ, ինչ բան էր ալգորիթմը։ Ալգորիթմը գործողության հաճախականությունն է, որը հանգեցնում է ինչ-որ արդյունքի։ Շատ բարի, որ տեսակին ծանոթացանք ալգորիթմերի ներկայացման։ Ես կամ Որ ալգորիթմեր համարվում գծային։ Որը գործողությունը կատարվում է բարբերաբար եւ մեկ անգամ։ Եվ մեկ անգամ։ Շատ բարի, բերեք մեկ օրինակ ձեր կյանքից գծային ալգորիթմի։ Օրինակ zoom մտնելը։ Շատ բարի։ Մենք ասում ենք, որ գծային ալգորիթմի ժամանակ գործողությունները ամեն յուրաքանչյուրը կատարվում են մեկ անգամ, չէ՞։ Այո։ Դա չի կրկնվում։ Մենք այսօր ուսումնասիրելու ենք մեկ ուրիշ ալգորիթմի տեսակ, որին անվանում ենք ցիկլային ալգորիթմ։ Ցիկլային ալգորիթմի դեպքում գործողությունը կրկնվում է անգամ, նույն գործողությունը, քանի դեռ չենք ստանում մեր արդյունքը։ Այսինքն անգամ ինքը կրկնվելու, ինչքան որ ինձ անհրաժեշտ է լինելու։ Լավ։ Այո։ Եթե պիտի հաշվեմ 1-ից 5 եղած բոլոր թվերի գումարը կամ միջինը, ես այդ կկրկնեմ 5 անգամ, ոչ թե կգրեմ հերթով։ Իմ գործը հեշտացնելու նպատակով, լավ։ Ձեր կարծիքով ինչպես կարելի է ալգորիթմ կազմել, որը կգծեր 5 սանտիմետր կողմ ունեցող քառակուսի։ Քառակուսի հիշում ենք, չէ՞, որ քառակուսի բոլոր կողմերը իրար հավասար են։ Այո։ Գծային ալգորիթմը ո՞նց կարող ենք իրականացնել։ Պետք է ասենք, որ քառակուսու բոլոր կողմերը պետք է իրար հավասար լինեն, ու մի կողմը եթե 5 սանտիմետր է, արդեն ինքը կգնա ու կհասկանա, որ նրանց բոլոր կողմերը նույնպես 5 սանտիմետր է։ Իսկ անկյունները հավասար են քառակուսի։ Այո։ Շատ բարի, այսինքն ունեցանք 4 հատ հավասար կողմ, համաձայն ենք։ Այո։ 4 հավասար անկյուն։ Կարող էինք գրել, չէ, որ 5 սանտի ինքը տեղափոխվի, չէ, ծրագիրը գծի 5 սանտի, պտտվի 90 աստիճան ու էլի գծի 5 սանտի, չէ, իրար տակ հերթով գրենք ծրագրի ներսում, համաձայն ենք։ Բայց ես կարող ենք մենք ավելի կարճ ճանապարհով իրականացնել կրկնվող գործողությունների օգնությամբ։ Այստեղ մենք որ ենք ուսումնասիրելու հիմա ին սկզբնական տվող որ այսինքն այն գործողությունները, որոնք կրկնվելու են իրանք։ Մենք անցած ժամին if else ենք օգտագործել, if else-ը պայմանի դեպքն էր, հիշում եք, չէ՞, ինքը ուներ երկու ելք։ Գծային ալգորիթմը ամեն մեկը մի անգամ է կատարվում, չենք մոռանում։ Ճյուղավորվածը կամ if else-ը կատարվում է երկու անգամ, կամ ճիշտը կամ սխալը։ Իսկ for-ի դեպքում կատարվում է անգամ գործողությունները, ինչքան որ մենք ենք ցանկանում։ Տվյալ դեպքում եթե ցանկանում եմ գծել քառակուսի, պիտի գործողությունը կատարեմ 4 անգամ։ Լավ։ 4 անգամ գծեմ 5 սանտի ու 4 անգամ պտտվեմ 90 աստիճան։ Ինձ համար ավելի հեշտ կլինի ցիկլային ալգորիթմով դնեմ մի հատ կրկնող հրաման for, քան գրեմ այդ նույնը գծային ալգորիթմով իրար տակ, չնայած ունենալու եմ երկու դեպքում էլ նույն արդյունքը։ Լավ, տարբերություն չկա։ Ցիկլը մեր գործն ավելի կարճացնում է, հեշտացնում է։
Այո, ու ֆորի մեջ այսինքն առաջին արժեքը պետք է տանք այն արժեքը, որ ինքը սկզբնական պետք է կատարի, որտեղից պետք է սկսի։ Կատապրես Սիմաջան։ Երկրորդը պետք է տանք այն սահմանը, թե մինչև որտեղ պետք է ինքը հասնի։ Որտեղից պիտի սկսի եւ որտեղ պիտի հասնի։ Այո, եւ վերջին էլ թե քանի անգամով նա պետք է ավելանա, որ հերթով վրամ է մեկի վրայով։ Մենք ասում ենք ավելանա, բայց հնարավոր է նաեւ նվազի, չէ՞։ Այո։ Ընդ որում քայլերի քանակը մենք կարող ենք որոշել 2-2 նվազի, 1-1 նվազի, թե ոնց։ Ընդ որում մինուսը մեկով նվազեցնում է, պլյուսը մեկով ավելացնում։ Լավ։ Այսօրեն որը պայման է, ցիկլային մարմին է, որի օգնությամբ հնարավոր է կատարել այնքան գործողություն, որքան մեզ անհրաժեշտ է քառակուսի գծելու համար, նույն գործողությունը պիտի կատարենք 4 անգամ, իսկ եթե ուղղանկյուն գծենք ձեր կարծիքով քանի անգամ նույն գործողությունը կկատարենք, որ ուղղանկյուն դառնա։ Հիշեք, որ երկու կողմերն են հավասար, երկու կողմերն իրար են հավասար։ Ամեն երկու կողմի համար, ամեն երկու կողմի համար երկու անգամ։ Շատ ապրես, Մերի ջան, Հռիմա ջան, շատ ապրես, լավ հասկանում, երևի ինչ-որ գիտելիքներ ունես ծրագրավորման, որ վրազ ասես գլխի ես ընկնում։ Պարզեր ես քամը ֆորի մասին։ Տալիս ենք ճան նախնական արժեք, ասում ենք որտեղից ուր գնա ու քանի քայլով ինքը ավելանա։ Կամ պակասի։ Լավ։ Իջնում ենք ներքև, Սառա ջան։ Այդ նույնը Պասկալում գտվում է հենց այս բանաձևի օգնությամբ, որ ին նախնական արժեք ենք տալիս, եթե օրինակ պիտի գումար հաշվենք, հիմնականում ին տալիս ենք 0 արժեք, իսկ եթե պիտի արտադրյալ հաշվենք, ին տալիս ենք 1 արժեք, լավ։ Այո։ Ու եթե ցանկացած բաժանում կատարելու ժամանակ օրինակ ին տվել ենք 0 արժեք ունեցել, այնքան մեր կոդը սխալ կլինի, քանի որ չեն կարող տիպը բաժանել 0-ի։ Ճիշտ է։ Կամ արտադրյալի դեպքում եթե իրեն 0 արժեք տան, բոլոր արժեքները կդառնա ավտոմատ կես 0, չէ՞։ Դրա համար նախապես պիտի ընտրենք։ Պարզա չէ ինչի համար։ Իսկ գումարի դեպքում եթե 1 ընտրենք, ինքը մի նիշով շատ է լինելու։ Դրա համար 0 ենք ընտրում, որ գումարելիս նույն արժեքը ստանանք առաջին դեպքում։ Լավ։ Հաջորդ հարցը միասին ենք քննարկում, արշակը կար, չէ՞։ Խնդրում ենք միացնի արշակը միկրոֆոնը ու փորձի այս հարցին պատասխանել։ Հունվար ամսին Արմենը 2021 թվականի հունվար ամսին բոլորիդ էկրանին երևում էր, չէ՞։ Երևում։ 100,000 դրամ ավանդ է դրել, յուրաքանչյուր ամիս ավանդի գումարը ավելանում է 10,000 դրամով, որքան գումար կունենա Արմենը 6 ամսում։ Այստեղ 6 ամիս հետո, այստեղ գիտեք ինչն է կարևորը, այս ալգորիթմի հետ ինչի համար են կապվում, 6 ամիս է ինքը, այսինքն կրկնվելու է 6 անգամ։ Լավ։ Այո, ու նույն գոլերի չափով։ Նույն չափով է գումարը ավելանում։ Դրա համար կարող ենք իրան 6 անգամ միանգամից կրկնել ու ստանալ արդյունք։ 10,000 ենք անում։ Հա, 10,000։ Եկեք միասին էսի լուծենք, հա։ Այո, եթե 6 ամիսը ու 10,000 դրամով ամեն ամիս ավելանում, այսինքն այդ 6 ամսվա ընթացքում ընդհանուր ավելացել է 60,000 դրամով։ 60,000 դրամ ընդհանուր կլինի։ Ահա, Ընդհանուր կլինի 160,000 դրամ։ Եկեք պայմանավորվենք, եթե ձեր բացասենք, պատասխանենք, հա։ Այսինքն մոտ եմ տեսնում ով բացատրել, Ռիմա։ Պատասխանեմ։ Պատասխանի։ Քանի որ 6 ամսում ամեն ամիս ինքը ավելացրել է 10,000 դրամով, ընդհանուր կլինի, որ ինքը ամբողջ այդ 6 ամսվա ընթացքում ավելացրել է 60,000 դրամով։ 60,000։ Քանի որ հենց ավանցը սկզբից որոնացրել է եղել է 100,000 դրամ, այս ժամանակ 100 Ինչ չի լսվում։ Սկզբում մուտքը եղել էր 100,000, ճիշտ է, վերջում երգը ինչ էր դառնալու։ 6 ամիս շատ ապրես, դառնալու էր 160։ Կարող ենք իջնել, կար մարդ, որ չհասկացավ ինչ ենք անում։ Արշակը տեղում է, թե չի լսում։
Ինչու տեխնիկական խնդիրներ կան այս երեխեքի։ Եթե անընդհատ ասում ինչի պատասխան։ Բաժանենք երևի թե 3 խմբի, քանի աշակերտ էին միացել այսօր։ Քիչ են ուղղակի Ինը։ Զույգերը բաժանենք։ Այստեղ ասում են 6 6 աշակերտ։ երեխեք կամակ։ Հակեք աշակերտները միկրոֆոնները փակեք։ Արշակն ասում է, որ դες լսում ա, ուղղակի խնդիր կա, չի կարում խոսել, բենը չի լսում։ Դասենիկ բարձրախոսը փակի։ Սարա ջան, բաժանի 3 խմբի, մեկ խմբում թող 3 աշակերտ լինի։ Երեխեք հիմա ուղարկում չհատում զույգերով կանեք, Աստղիկն ու Սոնյան են իրար հետ, Մերին ու Սաթենիկը, Արշակը ու Ռիման, ու խմբերով ուղարկում եմ առաջադրանքները, ըստ ձեր խմբի համարի բացեք, թե որը ով է։ Լսում եք ինձ երեխեք։ Այո։ Սա առաջին խմբինն է, սա երկրորդ խմբինն է, սա էլ երրորդ խմբինն է։ Մի հատ բացեք ձեզ մոտ ու բաժանեմ խմբերի։ Մեր չատերին էլ ուղարկի, հա, Սարա։ Ուղարկեցի։ Հիմա բաժանում եմ խմբերի 5 րոպե ժամանակ ունեք, մի հատ քննարկեք արագ, հենց միանգամից մտնում եք սկսում եք քննարկել արագ։ Ու գալիս եք հետ քննարկում ենք ընդհանուր։ Վերադարձանք։ Սկսենք քննարկել, այսօր նաև փորձենք Python-ով մոդ որտեղ ադրվել է նորմալ եւ կարող է աշխատել, փորձենք նաև Python-ով իրականացնել տվյալ խնդիրները, լավ։ Առաջին խումբ, լսում ենք ձեզ։ Երեխեք։ Աստղիկ եւ Սոնյա։ Լսում ենք, ճիշտ ասած մենք տենց էլ չգրեցինք։ Ես մի քիչ առաջ ավանդի մասին մենք խոսեցինք, չէ, քննարկեցինք, այդ խնդիրներ չէ դերը։ Ավանդի երկրորդ խմբին էր, մեր ավանդին է։ Դասերը ո՞րն էր, որ չի ստացվել։ 1-ից մինչև 100-ը Ինչ պիտի անենք։ գումարային։ Ունեք Python համակարգչում։ Ես ունեմ, բայց այս պահին իմ մոտ չի համակարգիչը։ Ես համակարգիչ չունեմ։ Ով ունի, որ այս պահին կարող է գրել։ Ոչ մեկ չունի այս պահին եւ ծրագիր եւ համակարգիչ միաժամանակ։ Եկեք միասին քննարկենք, չի ստացվել ոչինչ։ Հեսա միասին կփորձենք հասկանալ, լավ։ Նախ սկզբում հայտարարելու ենք մի հատ փոփոխական, տեսեք։ Պիտի հաշվենք, խնդիրը դրված է այնպես, չէ, որ պիտի հաշվենք 1-ից 100-ը եղած բոլոր թվերի գումարը, չէ։ Տեսեք ոնց ենք իրականացնում։ Նախապես մի հատ փոփոխական ենք հայտարարում, ես մի քիչ առաջ եմ 0 հայտարարում տալիս ենք 0, վերագրում ենք 0 արժեք։ Հիշում եք, չէ, վերագրում ենք։ Այո։ Այսը դառնում է 0։ Քանի որ գումար ենք հաշվել, 0 ենք իրան տալու։ Ես նորից եմ ասում, եթե արտադրյալ հաշվենք, պիտի տանք։ Կրկնվող գործողություն ենք իրականացնում, միան նախնական ի ենք վերցնում,
ասում ենք իրան փոփոխի 1-ից մինչև 101-ը, ինչի 101, քանի որ վերջի թիվը լինում է իրանից հանած 1, լավ, եթե մինչև 100-ը պիտի իրականացնենք, գրում ենք 101, եթե գրենք 101, իսկ հաշվի 1-ից մինչև 99, լավ, դժվարություն չկա խնդրի ներսում, լավ, որ մասը չենք հասկանում, նորից ենք ասում, ասում ենք, մի գործողություն կատարեցիր, առաջինը ինքը դառնալու է 1, չէ, 1-ից մինչև 100-ն է, չէ, առաջի թիվը ինքը 1-ն է, ասում եմ, այսը 0 էր սկզբում, Հա, 0 եմ չէ տվել իրան, ինքը այս պահին 0 է, ոչ մի բան չի փոփոխվել, ասում եմ իրան գումարի մի հատ, եթե այս գումարման փոխարինել հանած լինի, կնշանակի մի հատ հանի, լավ, մենք կարող ենք այդ նույնն անել, օրինակ 101-ից մինչև 1, լավ, նվազման կարգով իրականացնենք, այդ դեպքում մինուս պիտի օգտագործենք, եթե ավելացնում ենք, աճման կարգով դնում ենք պլյուս, լավ, այսեք չենք մոռանում, առաջին արժեքը 1 է, այս դեպքում եթե հենց սկզբում այսը 0 է, 9 դարձավ 1, այսը դառնալու է 0, այսը դառնալու է 1, լավ, ու print անելու այսի թիվը, այսինքն 1-ը, հաջորդը, այս որը կատարելու է այնքան ժամանակ, ինչքան որ ես ուզել եմ, այսինքն կատարելու է 1-ից 100, հաջորդ քայլում այսը դարձավ 1, ին դառնում է 2, այս 1-ը արդեն փոխվեց 2 երկրորդ քայլում, այսս մի հատ ավելացավ, այսինքն 1-ին գումարեց 2-ը, լավ, այսինքն այս դեպքում պրինտը, որ այսը դարձավ 3, հաջորդը նորից երրորդ քայլում, այստեղ 1-ը դառնում է 3, չէ, գալիս է այստեղ, այսը 3 էր, մի հատ էլ 3 գումարեց, դարձավ արդեն 6, հաջորդ քայլում 4-ը գումարելու, 6-ը դառնալու է 10, հաջորդ քայլում 5-ը գումարելու, այսը դառնալու է 15, ու այդպես մինչև 100-ը, պարզա չէ ինչ եմ ասում, այս գործողությունը կրկնվող այս մարմինը կատարվելու է 100 անգամ, ինչի 101 գրեցինք այստեղ, ով կասի, եթե 100 անգամ ենք Որպեսզի հենց գնանք ու հասնենք 100, երբ չհասնենք 99 ու վերջանա մեր ծրագիրը, այսինքն պետք է մինչև 100 հասնենք, որպեսզի 101-ից հանենք 1-ը, այսինքն 100 թիվը մենք ունենանք արդեն։ Շատ բարի, իսկ ինչը դրեցինք պլյուս ոչ թե մինուս։ Որովհետև մենք պետք է հերթով 1-ից մինչև 101 թվերը հասնենք, այսինքն հերթով ամեն մի թվին գումարելով, մենք գտնեինք դրա այդ թվերի գումարը։ Շատ բարի, պատասխանում է մերին, եթե ես այս պլյուսը փոխեմ մինուս, ցիկլի մարմինում ինչ փոփոխություն պիտի իրականացնեմ։ Լսում եք։ Չետեք, դերձանը լավ չի լսվում, հատակը կրկնեք։ Եթե պլյուսի փոխարեն մինուս դնեմ այսից հետո, ծրագրի ներսում ինչ փոփոխություն պիտի իրականացնեմ։ Կփոքրանան թվերը։ Ջան։ Ես ասում եմ կփոքրանա։ Թվերը կփոքրանան։ Շատ բարի, կփոքրանան մեկով, չէ, բայց ինչը ծրագրի փոխենք, դուք ինքնատիպ թող աստղիկը պատասխանի։ Եթե ասում եմ 1-ից 100 ու փոքրացնեմ, ճիշտ կլինի, թե ոչ։ Պետք է 101-ից մինչև 1։ Շատ, 1-ից 100 պետք է փոխենք։ Այսինքն, եթե գործողություն պիտի կատարենք նվազման կարգով, պիտի հաշվի առնենք նաև ցիկլի մարմինը, լավ։ Այո։ Հարցեր կա այստեղից։ Ծրագիր աշխատեցնելու համար արեցի, գրեցի, ավարտեցի, այս կարմիրներով գրածները ինչ էին իրենցից ներկայացնում, ես էլ ասենք։ Մեկնաբանություններ։ Շատ բարի։ Իսկ ծրագիր այս մեկնաբանությունը ինչ էր անում։ Որպես վերագրել է դեր վերագրում էր, որ ծրագրի դիմաց որ վերագրումը որ գրել ենք, դա էր վերագրումը որպես ճիշտ։ Չէ, մեկնաբանությունը մենակ նախատեսված է մեզ հուշող ինֆորմացիա տալու համար, լավ, չենք մոռանում։
ինքը ծրագրի մեջ չի աշխատում։ Ծրագիրը հասավ այս նշանին, անցնում է։ Ոնց որ թռնի այդ պահը։ Նարինեն է պատասխանում։ Ինչու էսին վերագրեցինք 0, այլ ոչ թե 1 կամ ասենք 10։ Նարինե, չես լսում։ Արշակը Մի հատ եք ասեք, իմ մոտ կտրտում է։ Ինչու էսին վերագրեցինք 0, այլ ոչ թե 1 կամ 10։ Չի միանում Նարին է։ Արշակը լսում է մեզ։ Կարող է խոսել Արշակը։ Ոնց որ Արշակը խնդիրում է։ Պատասխանեմ։ Ջան։ Ասեմ ես պատասխանեմ։ Չէ, թող Աստղիկը ասի։ Դու արդեն ասեցիր, թող մի քիչ էլ ուրիշներ ասեն։ Աստղիկ չես լսում։ Այո, ուղղակի լսում եմ, ուղղակի կտրտվում է ձեր ձայնը։ Ինչի 0 վերագրեցինք, այլ ոչ թե 1։ Եթե 1 վերագրենք, ապա 1 պետք է հանենք, եւ եթե 0 վերագրեցինք, 0 արդեն չի լինում հանել, տենց։ Ոչ։ Ուրիշ պատասխան։ Գումարների դեպքում վերցնում ենք 0, իսկ բազմապատկման դեպքում 1։ Շատ բարի, որպեսզի սկսվի զրոյական արժեքից, հիշեք, օրինակ կարամ 10 գրեմ, ինքը 10-ից կսկսի գումարել։ 15-ը գումարի 1, հետո ստացված արդյունքին կգումարի 2, լավ։ Իսկ պետք է որ զրոյական կետից իրականացնի։ Եկեք ծրագրի աշխատանքի ընթացքն եմ ցույց տալիս, իրան գրելուց ավարտելուց հետո պարտադիր ասել եմ, չէ, պիտի պահպանենք։ Run բաժնից run մոդուլ ենք անում։ Տեսնենք աշխատի թե չէ։ Էլի խնդիր ինքը տվեց, լավ ոչինչ, եսա մյուս խնդիրը արդեն նորմալ երևի թե կբացի։ Այստեղ տպելու է 1-ից 100 թվերի եղած բոլոր թվերի գումարը։ Լավ։ Ես սկզբունքը ասեցի ոնց էր, չէ։ Մինչև 15-ը հաշվեցինք, 5-ը թիվ գումարեցինք, ստացանք 15-ը։ Հարցեր ունենք այս խնդրից։ Ոչ։ Անցանք մյուս խնդրին։ Բազմապատիկ երևի թե։ Ոչ, դա երրորդն էր։ Երկրորդը ավանդն էր, ոնց հիշում եմ։ Դում ենք։ Աշխատում։ Տեսնում ենք ավանդների խնդիրը։ Ես սկսեմ, ասեմ։ Ասեք։ Այս փոփոխականի սկզբնական արժեքը վերցնում ենք 100,000-ը, պետք է կազմակերպենք ցիկլ, որը կկատարի Պետք է կազմակերպենք ցիկլ, որը կկատարի 6 գործողություն, ամեն ամիս, ամեն անգամ գումարում ենք 10,000։ Քանի որ պետք է անցնի 6 ամսում։ Իսկ եթե 6 անգամ պիտի կրկնենք, ինչի համար ենք 7 գրել։ Էլի նույնիսկ աշխատումը ինչ-որ նախորդ խնդրի մեջ էր, որ 101-ից եթե հանում ենք 1-ը, մնում է 100-ը մեր ամբողջական թիվը, այս դեպքում էլ 7-ից կհանենք 1 որպես առաջին ամիսը 26-ը, այսինքն էլի առաջի խնդրի նման անեցնել այսպես է։ Շատ բարի, տեսնում եք իր սկզբնական արժեքը 100,000-ից է։ Նախորդ խնդիրը մենք սկսեցինք 0 կետից։ Գործողությունները 6 անգամ կատարելու համար պիտի մի հատ շատ գրենք, 8 անգամ կատարելու համար 9 պիտի գրեինք։ Լավ։ 9 պիտի գրենք, Հավասար է ավելանում, կարող եմ այստեղ իրականացնել։
Այս խնդիրը աշխատեց, եկեք փորձենք, դուք խնդիրները ձեր մոտ նկարեք, որ հենց կարողանաք գրեք ձեր մոտ, լավ, ծրագրի ներսում։ Տեսեք, մենք իրար հետ այս հաշվեցինք բանավոր, հիշում եք, չէ՞։ Այո։ Եկեք ես մի հատ 7-ը փոխեմ ուրիշ թիվ, 6 փոխեմ, տեսեք, որ ուրիշ արդյունք է լինելու։ Փոխեցի 6, տեսանք։ Իրան պարտադիր պահպանում եմ, բոլորը տեսեք, կարևոր քայլեր են դրանք։ Ու ստանում եմ ուրիշ թիվ։ 5 այնտեղ մնում։ Մի քիչ ստացան, քանի որ 6 անգամ չկրկնես նույն գործողությունը 5 անգամ։ Արդեն կար։ Տվյալ խնդրից արդեն կար։ Եթե չկար, անցնենք մյուս խնդրին։ Կարդամ մեր խնդիրը 3-րդ։ Հաշվել կարգում 7-ի բազմապատիկ ամենամեծ թիվը կիրառելով break օպերատորը։ Մուտքում տրված են երկու բնական թիվ A և B փակ միջակայքում և ամենամեծ թիվը, որը բաժանվում է 7-ի։ Նախ եւ առաջին մենք փորձել ենք այն ու B-ի տանք արժեք, սակայն կարող ենք նաև այն փոփոխել, բայց սկզբից տալով արժեք ես այն վերագրել եմ 5, իսկ B-ին վերագրել եմ 65 եւ Ինչ ինձ գրել։ Ես ասեմ, ես այս արժեքները եմ դրել, որովհետեւ մենք ընդհանուր մեծ թիվը գտնենք, բայց կարող ենք նաև փոփոխել թիվը։ Կարող ենք նաև 0 տնենք, մենք դնենք, որը որ մեզ հարմար է։ Իսկ ինչի int տիպի ենք դրել, էդ եմ ասում։ Ինչ։ Իսկ ինչի ենք integer տիպի դրել։ Որպեսզի ցանկացած տիպի արժեք կարողանանք վերագրել մեր թվին։ Որ տիպներ integer-ը։ Դեպեշեմ ամբողջ։ Շատ բարի։ Շատ լավ։ Դրանից հետո տալով արժեքներ, մեզ պետք է հասկանալ, թե որտեղից որտեղն է պետք է գնա, այս դեպքում օգտագործել եմ ես for-ը, որ օգտագործել եմ, տվել եմ, որ մեր in արժեքը պետք է սկսի A-ից, դրանից հետո պետք է մեր in փոքր լինի B-ից, փոքր կամ հավասար լինի B-ի, եւ in անդադ պետք է վերածենք մեր թվանշանով։ If-ի մեջ գրել եմ, որ in %B պետք է անենք, բաժանենք i %7 պետք է անենք, որովհետեւ ստանանք 0, ըստ կգտնենք ամեծ թիվը, որը կարող է ամբողջությամբ բաժանվել 7-ի։ Եվ այսպես գրում։ Որպեսզի վերջին թիվը, որի ստորակից հետո եկող թիվը լինի 0, որպեսզի ամենաչորթային թիվ մենք չստանանք։ Շատ ապրես ամբողջ թիվ ստանանք, չէ՞։ Այո, իսկ սովորական բաժանումով կատարենք, այս դեպքում կվերացնել միայն սկզբի թիվը, այլ ստորակետից հետո, այսպես ասած, ուշադրություն չէր դարձին թվերին, բայց այս դեպքում էս հակառակն էր պետք։ Եվ դրանից հետո break կանենք, որպեսզի ամեն անգամ այսպես ասած գնա եւ հասնի, եթե հասավ այն թիվը, որ ամենամեծն է, դրանից հետո գործողությունը չշարունակի, դադարեցնի կատարել գործողությունը։ Մեր դեպքում տեսված է, որ խնդիրը ինչ որ պահի կարողանաս կանգնեցնել ու դուրս գաս խնդրի ներքև։ Այո, եթե օրինակ ասել ենք այն պատասխանի, որը մեզ արդեն պետք է, դրանից հետո չկատարի մեր գործողությունը։ Եվ այսպես ասած մեր օրինակում կստանանք, որ մուտքը եղել է 5 եւ 65, իսկ ելքը կստանանք 63-ը, որը ամբողջությամբ բաժանվում է 7-ի։ Եկեք փորձենք։ Այստեղ փոփոխականներ ա դրված, մենք ասած թվերը կներմուծենք այս պահին։ Լավ։ Ասա 5, ասեցի 5 եւ 65։ Եվ 65։ Այո։ 63։ Այսինքն վերցրեց ցույց տվեց բոլորը հասկացեք լավ խնդիրի իմաստը, տրամաբանությունը խնդրի։ Վերցրեց այն թիվը, որը ամբողջությամբ կբաժանվեր 7-ին, չէ՞։ Ու ինչի են պարտադիր 2 հավասար դնում, ով կասի։ Ասեմ։ Սաթենիկ։ Լսում ես Սաթենիկ։ Ինչի է։ Կերբադեյան, ուղղակի ձեր ձայնը շատ ցածր է։ Պետք է մոտիկ եմ դինամիկին, որոնց լսեմ։ Երևի մոտից է, պլանշետից է խնդիրը, բայց դժվար, մնացած դասերին բարձր էր ձայները։ Նարին են թող ասի, ինչի 2 հավասար, այլ ոչ թե 1։ Պատասխանեմ ես։ Պատասխանի։ Եթե 1 հավասարով ենք դնում, ապա այն տալիս է որպես վերագրել, իսկ 2 հավասարով հենց ինքնից մաթեմատիկական գործողության մեջ հանդիպում է որպես հավասարի, իսկ այս դեպքում 2 հավասարով վերագրել։ Ճշգրիտ հավասարման դեպքներ։ Այո։ Շատ բարի։ Տվյալ խնդրից հարցեր ունենք։
Խնդիրները ձեր մոտ նկարեք, պահեք, որ ես Python ունենաք, կամ որ պահին կարողանաք Python միացնել, կարողանաք իրականացնել։ Մի բան հարցնեմ, այդ Python ծրագիրը մենակ համակարգիչների մեջ է լինում քաշել։ Ոչ, հեռախոսներով էլ է լինում իրականացնել, առաջին դասին ցույց է տրվել ոնց է այդ իրականացվում։ Հա, առաջի դասին ես քեզից դուրս եմ եկել, որովհետև ինտերնետներն անջատվել էր, կապի խնդիր կար։ Լավ, եկեք այսօրվա դասը ամփոփենք միասին։ Ինչ սովորեցինք այսօրվա դասից, նոր բան, որ չգիտեինք ու այսօր սովորեցինք։ Ես ավանդի մասին չգիտեի, այդ խնդիրները ոնց են քաշում, ընդհանրապես չէինք լուծել տես բաներ, ես դրանք սովորեցի։ Մյուսները ֆորի մասին իմացանք, break-ի, կրկնեցինք նաև if-ը, if-ը։ Անջը, ինը, չէ։ Իմացանք, որ կարող ենք նախապես արժեք տալ ու փոփոխել տվյալ արժեքը, չէ, հավասար չափերով։ Կարող ենք այս նույն խնդիրը գրել գծային ալգորիթմով եւ ինչպես։ Գծային ալգորիթմի դեպքում ինչ է իրականացվում։ Գործողություն կատարվում մեկ անգամ եւ պարբերաբար։ Ու հաջորդաբար։ Տվյալ դեպքում գործողությունը կատարվում է քանի անգամ։ Այնքան անգամ մենք ենք ուզել, ինչքան որ մենք ենք կատարել։ Այսինքն մեր գործը հեշտացավ։ Այո։ Մեր գործը տվյալ դեպքում այս խնդիրը որ տեսնում եք հեշտացավ 100 անգամ, քանի որ եթե գծային գրեինք, պետք է 100 անգամ նույնը գրեինք։ Այո։ Լավ։ Խնդիրը ավելի կարճ ստացվեց ու գրեցինք ավելի քիչ հրամաններ։ Լավ։ Այո։ Կարծում եմ, որ ոչ մի բան չհասկացավ։ Եթե հարցեր են առաջանում, ընթացքում ասեք լավ։ Կամ ինչ հասկանալի էր։ Այո։ Շատ լավ։ Դե ոնց որ այս մի դասը վերջացավ, կարող են 12-ից Ինչ նախատեսված էր արել ենք, չէ՞ դասի համար։ Ահա։ 12-ից 55 հետ կգաք երեխեք։ Ձեզ քանի րոպե ավելի իսկ։ Աշակերտները վերադարձել են, ով տեղում է ձեռք բարձրացնի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նոր միացաք։ Հա, այն ժամանակ չէր ստացվում միանալը։ Լավ, սկսենք արդեն։ Ինչ բաներ ալգորիթմը, նախ այդտեղից սկսենք։ Ես ասեմ։ Ձեռք բարձրացրեք, Նարին է։ Այս շուտվա ձեռքի։ Հա, ոչինչ, ասա, ինչ բաներ ալգորիթմը։ Ես սկզբի չէի միացել, չեմ լսել։ Ես ասեմ։ Ասամ։ Սոնյա։ Այն գործողությունների հաջորդականությունը, որում ստանում ենք արդյունք, կոչվում է ալգորիթմ։ Լավ, քայլերի հաջորդականությունը, որը բերելու է մեր ստացված արդյունքին։ Նարինեն լսեց։ Հա, լսում եմ։ Ուրեմն կրկնի։ Ինչ մտեք ասեք։ Մի վարքյան։ Ինչ էր ալգորիթմը։ Քայլերի ամբողջությունը։ Հաջորդականություն։ Հա, հաջորդականություն։ Որը բերում էր։ Արդյունք։ Որը բերում է սպասված արդյունքին։ Արշակը հիմա լավ լսում է։ Բայց էլի չի կարողանում խոսել։ Աստղիկ։ Այո։
Հիմա ասում ես ալգորիթմի ինչ տեսակներ դիտարկել։ Ճիշտն ասած, ես սկզբի ժամին մի քանի րոպե ինտերնետի հետ խնդիր կար, սկզբի 20 րոպե Որը գիտես ասամ։ Ռիմա ջան, քանի տեսակ էին ալգորիթմները լինում։ Ալգորիթմերը 4 տեսակ էին՝ գծային, ամբողջ, տեքստային եւ տրամաբանական։ Դու ասեցիր տիպերը, բարձ եւ բաղադրյալ։ ասա Սոնյա։ Չէ, էլի սխալ, հեսա կգտնենք։ Գծային, ճյուղավորված եւ ցիկլային։ Շատ բարի։ 3 տեսակ էին ալգորիթմները, տիպերն են լինում 4 տեսակ, լավ։ Պայմանն է լինում 2 տեսակ։ Լավ, չենք շփոթում։ Շատ բան ենք սովորել, բայց չենք շփոթում իրար հետ։ Սաթենիկն է պատասխանում, որ ալգորիթմն էր համարվում գծային։ Սաթենիկ։ Ձեր ձայնը մի փոքր կտրտվում է։ Չեք լսում։ Սաթենիկ չես լսում։ Հիմա լսվում է, ուղղակի կտրտվում է։ Լավ, թող Մերին պատասխանի։ Մերի ջան, որ ալգորիթմներ համարվում գծային։ Որը չի կրկնվում մեկ անգամ է կատարվում։ Ներքևից վերև, թե վերևից ներքև։ Քայլերը։ Ներքևից վերև։ Բայ բարով եկար։ Մի հատ այդպիսի ալգորիթմ ասա։ Քո ասածն հենց է գալիս, որ արդյունք կունենաս, հետո կգաս կասնես տվյալներին, այդպես չի լինում, լավ։ Պիտի տվյալներ ունենաս ու ստանաս արդյունք։ Հաջորդ ալգորիթմը, որ ալգորիթմ էր համարվում ճյուղավորված։ Այս այն ալգորիթմն է, որտեղ if else ենք օգտագործում։ Ռիմա։ Այն ալգորիթմը, որտեղ մենք օգտագործում ենք if else-ը, այսինքն տալիս ենք մեր պայմանը եւ կարող է լինել ճշմարիտ եւ կեղծ, կողմը ճյուղավորված։ Շատ բարի, այսինքն ուներ ընդամենը 2 ելք։ Այո։ Կամ մեկներ կամ մյուսը։ Իսկ այս դեպքում որ ալգորիթմն էր կոչվում ցիկլային։ Այն ալգորիթմը, որտեղ գործողությունը կատարվում է կրկնվել։ Մերի ջան, քանի անգամ կարող էր գործողությունը կրկնվել։ Որքան որ ուզում ենք։ Ինչքան հնարավոր է, որքան մենք ուզենք։ Որքան որ խնդիրը պահանջում էր, չէ՞, օրինակ քառակուսի գծելու համար պետք չէ 10 անգամ կրկնել, չէ՞։ Քանի անգամ կրկնենք քառակուսի գծելու համար։ 4։ Շատ բարի։ Անցնենք առաջ, երևի թե։ Սարա ջան, մի քիչ իջեցրու։ Կա մարդ, որ քառանիշ թվի թվանշանները կարողացել է գտնել։ Այո։ Ստացվել էր։ Հիմա փորձելու են, գիտես, չէ՞։ Իսկ 3 թվերից մեծագույնը ով է փորձել իրականացնել։ Ես գտել եմ էլի։ Կնեք հիմա իրենց ուղարկեմ այս բաները առաջադրանքները։ Հա, եկեք իրանցը բաժանում ենք 2 խմբի, չէ՞։ Բաժանելու ենք։ Ուղարկեմ 2 խմբի ու խնդիրները առանձին ուղարկեմ իրենց։ Բաժանվում ենք բոլորով 2 խմբի, խնդիրները գրում ենք առանձին։ Ամեն խմբում 3 խնդիր է, այնպես չլինի, որ ներկայացնելու ժամանակ նույն մարդը ներկայացնի, լավ։ Ամեն խնդիրը խմբում ներկայացնում է տարբեր աշակերտ։ Գնացինք։ Ես Պասկալով ցույց կտամ, դուք ձեր մտածած տարբերակներով ասեք։ Ռիմա, բան ունես ասելու։ Ոչ, իմ հետ չասնեմ, ձերքս մնացել էր բարձրացրել։
Յուրաքանչյուր քննարկումը կատարում ենք բոլորով, բայց խնդիրները պատասխանում ենք ամենքս մի հատ, մի խնդիր։ Հիմա 3 հատ Սարս տեղուարկածներից։ Սրանք 3-ն էլ առաջի խմբինն են։ Առաջի խմբի մեջ մտնում են Աստղիկը, Ռիման ու Սաթենիկը։ Երկրորդ խմբում են Արշակը, Մերին, Սոնյան, Նարինեն։ Հիմա երկրորդ խմբին կուղարկեմ։ Սրանք 3-ը երկրորդ խմբին են։ Դեն մի խմբի։ Հիմա հալո։ Մարին էլ մեզ միացավ։ Մարին էլ կլինի առաջին խմբից։ Սկզբում որ միացած էի ես դրանով ինչ-որ մի խմբի միացրու, Սարա ջան։ Հա, շատ լավ։ Մարի ջան, մենք խմբային աշխատանք ենք անում, խնդիրները ուղարկել եմ չաթում։ Հիմա եղեք բացումա ձեզ մոտ։ Դե բացեք խնդիրները, եթե հանկարծ չբացի ինձ ասեք, բան կանեմ, գրեք, կգամ օգնեմ։ 15 րոպե ժամանակ ունենք։ Եթե գործ չունեք անելու, եկեք խումբ, լավ։ Առաջի խումբ, առաջի խնդիր։ Առաջի խնդիրը ես կասեմ։ Ճիշտ լինի, որ կարդանք խնդիրի պահանջը նոր լուծումը։ Մի վարքյան, կար մի բան, որ չհասկացանք։ Երկու խմբին ա վերաբերվում, խնդիրներից կար մի բան, որ չհասկացանք։ Կամ թերի մնա։ Ոչ։ Եթե չէ, ուրեմն սկսենք։ Ասա։ Հա, բայց ավելի ճիշտ չէր լինի, Գերբարյան, որ խնդիրը կարդանք պահանջը նոր լուծումը։ Հա, պահանջը կարդա նոր լուծումը։ Իմ մոտ չկա պահանջը, ես չեմ կարողանում բացել, եթե հնարավոր է էկրանը։ Ասում է կազմել ծրագիր, որը կգտնի տրված եռանիշ թվի թվանշաններից մեծագույնը։ Եթե մենք օրինակ վերցնենք մի թիվ 265-ը, դրա միավորը հավասար է A% 10-ը, իսկ տասնավորը հավասար է անբաժանած տոկոս 10-ի, իսկ հարյուրավորն էլ հավասար է անբաժանած 100-ի, այսինքն միավորը մեծ է լինում տասնավորից, տասնավորը մեծ է լինում հարյուրավորից, և հարյուրավորն էլ մեծ է լինում միավորից։ Եթե մենք այսպես լուծենք, համակարգիչը միանգամից այդ տրված թվի մեջից ամենամեծը, ամենամեծ թիվը, այսինքն մաքսիմումը կգտնի, այսինքն 6-ը։ Այսինքն կլինի մեծ թիվը տասնավորը, մեր դեպքում։ Ձեր դեպքում տասնավորն է մեծը, այստեղ թվանշանները գտնելու շատ տարբերակներ կան, դուք դիտարկել եք անցած օրվա մեր գրածի օգնությամբ, ճիշտ ենք այդ համարում, այստեղ ես մի պահը միայն կնշեմ, որ պայման պիտի օգտագործենք պարտադիր, տեսեք այն տրամաբանական ֆունկցիա է օգտագործված, տարա օգտագործված, եթե և S մեծ են հավասար, ուրեմն T1-ը մեծն էր, այսինքն ձեր դեպքում ան մեծ են, չէ, ուրեմն եթե ան մեծ էր և B-ից և C-ից, ուրեմն ան ամեծ համարվում, լավ, Էսի ավելի հեշտ տարբերակ է ու կարճ է գրվում, լավ, Այս նույնը կարայի ես հերթով ստուգեի գրերի ան մեծ էր, ասենք սրանից, ան մեծ էր B-ից, ան մեծ էր C-ից, հերթով քննարկեի դեպքում։ Որ դուք տարերով եք հերթով նշանակել T3, T2, T1, մեր ես միանգամից եղել է միավոր, տասնավոր, հարյուրավոր։ Լավ, այդ տարբերություն չկա, էդի փոփոխականի տանունն է, էդի խնդիր չեմ համարում։ Ես ուզում եմ ասել, որ and-ներ կարելի է օգտագործել։ Եվ որ կարճանա մեր խնդիրը։ Հա? Ճիշտ դրաման օգտագործենք,
Լինենք ռացիոնալ տարբերակը գտնենք։ Լավ, մյուս խնդիրը ճիշտ էր էս արված։ Եթե ավելացնելու բան չունեք այդ խնդրից։ Առաջի խումբ երկրորդ խնդիր։ Մարիո Աստրիկը պետք է ներկայացնի։ Բայց հարցը մի հատ տեսնենք, նոր ներկայացնի։ Սարաջան, բա։ Երևում է։ Կազմել ծրագիր, որը կվերադարձնի տրված հնգանիշ թիվը թվի թվանշան փակվեց։ Ես փակեցի։ Դուք բացեցիք ինձ։ Ես բացեցի, երես փակվեց։ Մեր եկել։ Հնգանիշ թվի թվանշանների շրջված հերթականությամբ։ Օրինակ, Այսինքն պիտի մի թիվ փակվում գտես։ ասա։ Ներմուծում ես պատահական ընգանիշ թիվ, ինքը հակառակ ձևով թվերը նորից շարում է։ Լավ, հակառակ հաջորդականությամբ։ Հա։ Դրա համար Պետք է գտնենք միավորը գտնելու համար, չէ՞։ Այո։ Պետք է 10-ը բազմապատկենք տոկոս 10, ան բազմապատկենք տոկոս 10-ով։ Չէ, չբազմապատենք, տոկոս 10 անենք։ Տոկոս 10 անենք։ Տասնավորի համար պետքա a բաժանենք 0-ի։ Չէ, բաժանենք 100-ի։ Բաժանենք 100-ի եւ տոկոս էլի 10։ Ահա։ 100-ավորի համար a բազմապատկենք 1000-ով։ Չէ, անբաժանենք 100-ի տոկոս 10 անենք, 1000-ավորի բաժանենք 100-ի տոկոս 10, 1000-ավորի համար ան բաժանենք 1000-ի։ Բայց առանց տոկոսի, չէ։ Երկու գծով բաժանենք 1000-ի, որ ստանանք սկզբի թիվը։ Մեկ էլ 10,000-ավորը։ 10,000-ավորը ան բաժանում ենք 10,000-ի։ Լավ, եկեք փորձենք ծրագիրը աշխատացնել, համ էլ հասկանանք խնդրի իմաստը, մյուսներդ էլ հասկացեք։ Գրում ենք պատահական թիվ, քանի ինչ պիտի գրեի 5, չէ։ Այո։ Ինքը հաջորդականությունը հակառակ շարում էր։ Լավ։ Բայց երխմբից մեկն էլ չէ, պիտի ներկայացնել։ Հա, ես իրան ներկայացնենք։ Մեզ 7-8 րոպե մնաց, եթե նրան մի քիչ արագացնենք, որ մյուս խումբն էլ ներկայացնի ամբողջ էլի։ Լավ, էսի հասկացանք, չէ՞, ինչ էր խնդրի իմաստը, կատարեցինք։ Մյուսը, երրորդ խնդիրը։ Երրորդ խնդիրը բացեք բանը խնդրի պահանջը, ես հիմա արագ ասեմ։ Մեծագույնը չէ։ Ձեր հավասարացրուն եռանկյունը չէ, չէ։ 15-ի Կազմել ծրագիր, որը կհաշվի եւ կարտացի բեցի բազմապատիկ երկնիշ թվերի գումարը։ Նախ եւ առաջին անհրաժեշտ է, որպեսզի մենք իմանանք երկնիշ թվերի սահմանը, այսինքն պետք է սկսի 10-ից ու գնա հասնի մինչեւ 99։ Այդ սահմանի ընթացքում ինքը պետք է հերթով մեկով ավելացնի թվանշանը եւ այն թվանշանը, որը կբաժանվի 6-ի, տոկոս 6 կլինի եւ արդյունքում կստանանք 0, թող բոլոր այդ թվանշանները գումարի իրար եւ արտածի։ Այսինքն այս դեպքում mēs պետք է որպեսզի մենք ունենանք մեր թվանշանների գումարը, որ պետք է հետո բոլոր այն թվանշանները, որոնք տոկոսով 6-ի մնացած չի մնում, գումարենք իրար։ Այս դեպքում ստացած բոլոր թվանշանները, եթե օրինակ ես նշանակել եմ ձերը S-ը, ինչ եղել է գումար, գումարը հավասար է գումար գումարած I։ Այս դեպքում այսպես ասած I-ից ստացած ցանկացած արժեք գումարելով մեր թվանշանին կարողանում ենք ստանալ ընդհանուր գումարը։ Իսկ ինչի ենք 100 գրել։ Որովհետև
Մի րոպե։ Հա, որովհետև երբ որ հանում ենք, մեզ թվանշանը տալիս է որպես միջև երկնիշ թիվ, քանի որ երկնիշ թիվը վերջանում է 99-ով, պետք չի որպեսզի մենք գրենք օրինակ այնպիսի թիվ, որը մեծ լիներ եւ գնար հասել մինչև 100։ Այսինքն 100-ից կհանենք 10-ը, որտեղ մնա մեր 90-ը։ Չէ, 100-ից պիտի հանենք 1-ը, ստանա 99։ 99, հա։ Թիվերը կընկած էին 10-ից 99-ը եղած կայքում։ Ահա։ Շատ բարի։ Մյուս խումբ, այսքանը լրիվ պարզ էր, չէ՞։ Ինչ ներկա։ Այո։ Հարցեր չունենք։ Ոչ։ Մյուս խումբ։ Խնդիր 1, խնդիր 4 ավելի։ Ուրեք խնդիր օրակ։ Եղեք ջան արագ մի քիչ։ Անշանների միջին Կազմել ծրագիր, որ տրված քառանիշ թվի համար կհաշվի նրա թվանշանների միջին թվաբանական։ Մուտքային տվյալներ։ Մուտքում տրված է մեկ բնական քառանիշ թիվ։ Ելքային տվյալներ երկում արտացել մեկ թիվ տրված թվի թվանշանների միջին թվաբանականը։ Օրինակ մուտքային տվյալները վերցնենք մի քառանիշ թիվ, օրինակ 5968-ը, իսկ ելքային թվանշանը հաշվելու համար վերջին թվանշանից մեր մոտ 9-ն էր, 9-ից հանում ենք 1 եւ ստանում ենք 8.0։ Որն էր խնդիրը է թվանշանների միջին։ Այսինքն գտնում ենք քառանիշ թվի թվանշանները ու գտնում դրանց միջին։ Այսինքն եթե մենք իմանում ենք ոնց գտնենք քառանիշ թվի թվանշանները, թվանշանները գումարում ենք իրար ու բաժանում 4-ի։ Ցանկացած քառանիշ թիվ գրելու դեպքում ծրագիրը աշխատում էր։ Լավ։ Պետք է այսինքն գտնենք այդ թվանշանների գումարը ու իրանց քանակին, թե քանի կոնկրետ թվանշան ունենք։ Տեսա՞ք։ Լավ, մյուս խնդիրը։ Երկրորդ խնդիրը կարդամ։ Կարդացեք։ 15-ին ոչ բազմապատիկ թվեր, կազմել ծրագիր, որը կստացվի եւ կարտածի այն երանիշ թվերի քանակը, որոնք բազմապատիկ չեն 15-ին։ Այսինքն ընտրում ենք այնպիսի թվեր, որոնք չեն բաժանվում 15-ի վրա, օրինակ 100-ը հերթով գումարում ենք 1-էր, 101-ը, տեսնում ենք, եթե բաժանվում են, ուրեմն դրանք բազմապատիկ են, այսինքն բաժանվում են 15-ի վրա, եթե չէ, ուրեմն դրանք ոչ բազմապատիկ թվեր են։ Շատ բարի, իսկ երանիշ թվերի միջակայքը որտեղ ես վերցրել։ Ինչը։ Երանիշ թվերի միջակայք։ Որտեղից ես սկսել ու հասել որտեղ։ Աստեղ։ Մի հատ եք ասեք կտրտում է ձեր ձայնը։ Երանիշ թվերը որտեղից են սկսվում, որտեղ ավարտվում։ Երանիշ թվերը որտեղից են Ռիմա ջան։ Սկսում են 100-ից եւ ավարտվում 999-ով։ Այս դեպքում գրել ենք 1000, որովհետեւ հանելով 1 կստանանք 999։ Սա ինչի համար են գրել։ Ապա հավասար է։ Այսինքն պետք է մեր թիվը հավասար չլինի 0-ի։ Հատապես հավասար չէի նշանն է ինքը, լավ, եթե երկու հատ հավասարն էր, կոնկրետ հավասար էր։ Հարցեր ունեք։ Ոչ։ Ցիկլային ալգորիթմ ենք իրենից ներկայացնում։ Լավ, վերջի խնդիրն ենք դիտարկում։ Բացեմ։ Բացեք։ Այսօր արշակը շատ պասիվ է։ Այստեղ կազմել ծրագիր, որը տրված կողմերով եռանկյան համար կստուգի արդյոք այդ եռանկյունը հավասարասրուն է, թե ոչ։ Եռանկյան կողմերը նշանակում ենք, այսինքն եռանկյան կողմերը իրար հավասար են, երկու կողմը իրար հավասար են։ Սկզբից նշանակել ենք եռանկյան Սկզբից նշանակել ենք եռանկյան կողմերը ABC տառերով, կազմել ենք գծակիր, որի մի մասում
տրված է մուտքը, մյուսում ելքը, ելքում պետք է գրենք, թե արդյոք այդ թվերով կարելի է կազմել հավասարասրուն եռանկյուն, թե ոչ։ Օրինակ վերցնում ենք թվեր, օրինակ 2, 2 եւ 4 թվերը, այստեղ քանի որ կան երկու հատ նույն թվից, այսինքն այդ երկու հատ նույն թվերը եռանկյան հավասարասրուն եռանկյան երկու կողմերի երկարություններն են, ուրեմն այդ թվերով կարելի է կազմել հավասարասրուն եռանկյուն։ Բայց եթե օրինակ վերցնենք 3-ն էլ իրարից տարբեր թվեր, օրինակ 2, 3 եւ 5 թվերը, ապա այդ թվերով չենք կարող կազմել հավասարասրուն եռանկյուն, որովհետեւ կողմերից ոչ մեկը իրար հավասար չեն։ Փորձենք ձեր գրած խնդիրների ներսում, ես այն լող չտեսա, տեսեք, եթե երկուսն հավասար են, ես գրեց ինքը։ Արեց, ես ուրիշ բան արեց, միատ նորից անենք։ Չաշխատեց նորից, լավ, ոչինչ, կարևորը առաջին դեպքը քննարկեցինք տեսանք, ես կուզեի դուք խնդիրները լուծել եք, ավելի շատ օգտագործել եք գծային տարբերակը, ես կուզեի որպեսզի դեր գրած խնդիրները դե բազանոր եք սովորում, գծայինը շատ ավելի հեշտ էր, ավելի որպեսզի կարողանանք խնդիրը արդյունավետ լուծման եղանակ գտնենք, ճիշտ աշխատեցնենք, նպատակահարմար է լինում նախիպերից շատ օգտվել, if-else-երից եւ մի քիչ առաջ էլ նշեցի օրերից եւ end-երից։ Այս դեպքում եթե դու երթով պիտի քննարկես այս դեպքերը, ավելի կարճ եւ արագ կլինի, եթե դրանք միանգամից օրերով համեմատես կամ end-երով։ Լավ։ Այո։ Բոլոր խնդիրները հասկացանք, չէ՞։ Կար մի բան, որ չհասկացանք։ Այսօր անցածից 2 դասից։ Հիմա հարց, խնդրի լուծման որ եղանակը կարող է համարվել խնդրի արդյունավետ լուծում։ Կարող ենք ասել, որ եղանակը ալգորիթմներից օրինակ, որ եղանակով գրենք, որ արդյունավետ լուծումը ստանանք։ Դե պարզ է, որ ալգորիթմա պիտի վերջում պարտադիր լուծում չէ ստանաս։ Այո։ Ցիկլայնով Ես նոր նշեցի, չէ, նախ խնդրից պահանջը պիտի համապատասխանի, այս դեպքում օրերից եւ end-երից օգտվելը ավելի արդյունավետ լուծման կբերեր ձեր խնդիրը եւ ստանայիք ավելի հակիրճ ու կարճ տարբերակ։ Լավ։ Ինչից կարող եք հասկանալ, որ ձեր գրած խնդիրը ճիշտ է աշխատում։ Խնդրում եմ ակտիվ։ Եթե մենք օրինակ գրել ենք ինչ-որ մի կոդ ու դրանց ստորան պետք է անենք, այսինքն տեսնենք մենք արդյոք ճիշտ ենք գրել թե ոչ։ Լավ, իսկ կարող է աշխատում է, բայց ճիշտ չի աշխատում, հնարավոր է, չէ՞։ Ուրեմն մենք ինչ-որ մի սխալ ենք գործել մեր ծրագրի մեջ, այսինքն ընդհանուր մեր տվյալները ճիշտ ենք գրել, որ նա պետք է աշխատի, բայց ինչ-որ ոնց ասեմ Այնպիսի սխալ ենք արել, որ պետքա չօգտագործենք, էլի ծրագրի մեջ օգտագործելու ժամանակ։ Ես ամենակարևորն ասեմ, որ պետք է բոլոր դեպքերը քննարկվի ծրագրի մեջ, ասենք դու կարող այո եւ ես ես դրել, բայց ընդհանուր դեպքերը չես քննարկել։ Այս դեպքում է դա, այս դեպքում է, բայց մնացած դեպքերը չես քննարկել, դա էլ է սխալ համարվում։ Հիմա կխնդրեմ շատ կարճ ամեն մեկը ասեք, այսօրվա դասից ինչ հասկացանք, որն է ամենալավ պահը դասի։ Ու ավարտենք։ Ամենալավ պահը խնդիրների լուծումն էր, որ խմբերով սկսեցինք լուծել։ Սովորեցինք for-ի մասին եւ կրկնեցինք if-else եւ այլն։ Շատ բարի, Մերի։ Ինձ համար էլ էր ամենալավը խնդիրների լուծումը։ Ես այսօր համագործակցություն տեսա թիմերի մեջ, լավ։ Սոնյա։ Դասի յուրաքանչյուր պահ շատ հավես անցավ։ Սաթենիկ։ Ինձ համար բոլորն էլ հետաքրքիր էին, բայց ամենահետաքրքիրը խնդիրների լուծումն էր, խմբային աշխատանքը։ Աստրիկ։ Աստրիկ չես լսում։ Ով
չի լսում, գոնե գրի, հա։ Լսում եմ, ասեմ։ Գործենք ինչ հասկացավ։ Ասած Քրիստիան։ Իրականի շատ հետաքրքիր էր եւ ամենահավես պահը խմբակային աշխատանքների ժամանակ խնդիրներ լուծելն էր։ Նարինեն էլ ասի ու ավարտենք, Արշակը չէր կարողանում խոսել, տեխնիկական խնդիր ունի, Նարինեն էլ ասում է, ինչը շատ հավանեց ու ավարտում ենք։ Շատ խնդիրների լուծումը հավանեցի։ Շատ հետաքրքիր էր։ Ինչ անցանք հասկացան, ճիշտ էր։ Ոչ մի բաց չմնաց։ Եթե հարց կա, ասեք հիմա։ Չէ։ Ուրեմն եթե չունենք վերջ, Սարա ջան, երևի թե վերջ, ամբողջ թեման անցա է։ Լավ, շնորհակալություն ձեզ։